Սիրելի այնակիցներ, ես ուզում եմ ասեմ ձեզ, որ այսօր շատ կարևոր օր է, որտեղ վաղը մենք նշելու ենք մայիսի 9-ը, մեր հաղթանակի օրը, որը մեր համար եղել է իսկապես միշտ հաղթանակի օր, որ մենք նշել ենք մենք բոլորս. Հաղթանակը ոչ թե մեծ հայկական պատերազմը և Շուշի գրավման օրը և մեր բանակի ստեղծման օրը. Ես ուզում եմ ձեզ կոչ անեմ բոլորին, որ աջակցենք և միանանք երիտասարդներին, որոնք մի քանի օր առաջ սկսել են շատ կարևոր ուստումը, բան, որը մենք ինչ-որ չենք հասկանում չկան կարևոր դա։ Մենք սկսել են ուստար, որ իրանք չեն ենթարկում և ուզում են իրանք ապագան իրանք կերտեն ոչ թե ուրիշները, և իրանք ժամը 12-ին վաղը մայիսի 9-ին հրապարակում անելու են հանրահավաք, որին ներկայացնելու իրանց արած գործը, իրանց տեսլական իրանք ոնց են տեսնում մյուս քայլերը։ Ես, որպես Ռուբեն Վարդանյան, աջակցում ձեզ բոլորին, որ դուք միանանք այդ հանրահավաքին, մենք իրար հետ միասին ցույց տանք, որ մենք հիշում ենք մեր կարևոր հաղթանակների օրը և վստահ ենք, որ մեր հաղթանակները մեր առջև են։ Եվ ուզում եմ ասեմ, որ շատ կարևոր մեր բոլորի միասնությունը, չնայած տարբեր գործիքների, տարբեր մոտեցումների, մենք իրար հետ միասին դիցուս տանք, որ մենք հիշում ենք և նայում ենք ապագա բարձր արժանապատիվ ձևով հասկանալով մեր առջև կայնած խնդիրները, բայց վստահ ելնելով, որ մենք կհամտարենք բոլոր դժվարությունները։ Ոչ իմ անում բոլորին և վստահ եմ, որ դուք բոլորդ միանաք մեզ և իրար հետ միասին մենք կնշենք մեր հաղթանակների օրը։